Մարդ երկու սրտով, ընկերներն այսպես են կոչում Ստեփան Շաքարյանին։ Դրանցից մեկը պատկանում է դասական երաժշտությանը, մյուսը ջազին։ Ասում է, որ լավագույն ստեղծագործությունները գրել է կերոսինե լամպի լույսով, տաքացրած աղյուսը գրքին, մութ ու ցուրտ տարիներին։ Կարևորն այն էր, որ գործից ոչինչ չէր շեղում։ Այսպիսին է նրա հումորը։ Ջազը ինչ ասպարեզ է, սիմֆոնիան իր ավանդույթները ունի, բայց մի կա էներգիայի ծախսը նույնն է, կենտրոնացումը նույնն է, մեծ էներգիա է պահանջում և նա և նա։ Եթե երգը իր սրտով չի, իրանձին չի կպչում, չի մշակում, իսկ երաժշտությունը մեկ օրում չի ծնվում, սկզբում փոքրիկ էսքիզներ է անում, դրանք էլ սերմի նման մնում են հոգու մեջ, հասունանում ու մի օր դառնում սիմֆոնիա։ Աշուղական, ժողովրդական, քաղաքային շուրջ 50 երգ Ստեփան Շաքարյանի երևակայության մեջ հնչել են ջազային երանգներով։ Երգի այդ վառ ինտոնացիան ինձ ուղղակի ոգևորեց։ Նրա մեջ ես տեսա մի ջազային ինչ-որ էներգիա, մեր Կոմիտասը գրում էր հեռու տեղեր, այդ գեղչկական երգեր էր հավաքում, մշակում էր բայց հիմա փաստորեն շատերը գյուղից եկան քաղաք, ուրեմն նրան պետք է էստրադային ինչ-որ մի տեսք տալ, չէ՞։ Մոսկվայի կոնսերվատորիայում այցելում էր Դավիթ Օյստրախի, Սվյատոսլավ Ռիխտերի դասընթացներին, իսկ Արամ Խաչատրյանի խորհուրդները ձևավորել են նրա երաժշտական ուղին։ Ամեն ինչը հստակ է, ամեն ինչը ճիշտ տեղին է, ոչ թե քերականությունից է ասում, այլ ստեղծագործական այդ պահից լավ խորհուրդներ էր տալիս։ Ստեփան Շաքարյանի նոր ստեղծագործությունն է, ասում է, վինգյոլը ծնվել էր ջազ լինելու համար։ Նրա պայուսակում նոր գործեր շատ կան, սիմֆոնիկ պոեմներ, նախերգանքներ, կամերային ստեղծագործություններ, որ կատարվել են մեկ անգամ ու այդպես էլ մնացել, մինչդեռ դրանց բարձրաժեքությունը վիճարկելի չէ։ Ես գտնում եմ, որ ազգը, տվյալ դեպքում մեր հայ ազգը, բնութագրվում է ոչ թե արտադրությունով, այլ արվեստով, առանց երաժշտության, առանց ճարտարապետության, առանց նկարչության։ Մի խոսքով, ազգը որոշվում է նրա մշակույթով։ Մոսկվայում Շաքարյանին չպահեց անգամ Արամ Խաչատրյանի հրավերը, ըստ նրա, երբ ստեղծագործողը կորցնում է հայրենիքը, զրկվում է ինքն իրենից։ Աննա Բալյան, Ժիրայր Հավետյան, Երկիրն Այսօր։